Երևի նկատել եք, որ ջերմուկի խցանը այլևս շշից չի առանձնանում։ Ոնց է սա մեզ ավելի մոտեցնում Եվրոպական միությանը։ Հիմա ձեզ կպատմեմ դրա մասին։ 2017 թվականին Հայաստանի Հանրապետությունն ու Եվրոպական Միությունը կնքեցին մի համաձայնագիր, որը Հայաստանին պարտավորեցնում է շատ ու շատ բարեփոխումներ անել օրենսդրական ոլորտում, որոնք մենք ամեն օր մեր առօրյա կյանքում զգում ենք։ Հայաստանի ու Եվրոպական Միության միջև հարաբերությունները մեծամասամբ այս համաձայնագրով էլ պայմանավորված են։ Տարիներ առաջ Եվրոպական Միությունում կատարված մի ուսումնասիրություն ցույց տվեց, որ շշերի խցանները բնությունը աղտոտող թոփ 10 գործոններից մեկն են։ Սրան հետևեցին բնապահպանական շարժումների կողմից ջատագովության արշավներ, որոնք ստիպեցին Եվրոպական Միության մարմիններին ընդունել միանգամյա օգտագործման պլաստիկի մասին հրահանգ։ Հրահանգները Եվրոպական Միության օրենսդրության կարևորագույն բաղկացուցիչ մասն են կազմում։ 2019 թվականին ընդունված օրենքը 2024 թվականին մտավ ուժի մեջ Եվրոպական Միության տարածքում։ Հենց այս պատճառով էլ 2024 թվականից բոլոր շշերը Եվրոպական Միության տարածքում, ինչպես նաև ԵՄ արտահանվող մեր սիրելի ջերմուկը ունեն շշին ամրացված խցաններ։ Շշին ամրացված խցանները օգնում են նաև հաշմանդամության որոշ տեսակներով ապրող մարդկանց, ինչպես նաև տեսողական խնդիրներ ունեցողներին ավելի հեշտությամբ օգտվել այս ապրանքներից։ Իսկ ձեր կյանքում մեծ անհարմարություն է առաջացրել ջերմուկի նոր դիզայնը։